Պահանջը որ բնականաբար պահանջը որ Արսենին ու Աբիջանին ազատ արձակեն։ Պահանջս է դա, որովհետև անհիմն են, այս անբարոյականները անհիմն ձևի մեզ տղեկին, մեր ծնողներին ուզում են լռեցնեն, չի կարելի։ Ձեր պահանջը կբավարարվի։ Եթե մարդիկ գան պահանջեն եւ բնականաբար ինքը անհիմն է։ Ներողություն, որ ասում են ծնողները շշերով հարվածել են ռազմական ոստիկանության։ Սուտ է, տենց բան չի եղել։ Ինչ շիշ։ Դե նշել էին, որ ջրի շշերով հարվածել են։ Ինչ որ մեկին կպել է ջրի շիշը։ Տեսանյութերը կա, թող ցույց տան։ Չկա տենց բան։ Ստացվում է, որ խորհրդարանում կարան իրար վրա Այ ապրես, այ իր խորհրդարանում կարան իրար վրա ջրի շիշ նետեն, հա։ Ինչ կամ էլ եթե տենց ջրի շիշ է եղել, ինչ տեսել ենք, սովորել ենք։ Ինչ տեսել ենք, սովորել ենք, ժողովուրդ ջան։ Ինչ տեսել ենք, եթե շպրտել ենք էլ, ափսոս ցավում եմ, որ ես չեմ շպրտել, հաջորդ անգամ ես էլ կշպրտեմ։ Ես խոսք եմ տալի, հաջորդ անգամ եթե նմանատիպ բան լինի, ես հաստատ կշպրտեմ, որովհետև էդ եմ սովորել։ Երկրի խորհրդարանում դա եք տեսել։ Այո, ես դա եմ տեսել, էդ եմ սովորել, այդքան բան։ Եվ նաև այդ ջրի շշի հետ կապված հատկանշական է, հա, ջուր լցնելու համար, օրինակ, Գարիկ Գալեյանի խափանման միջոցը կալանք է։ Անհիմն, լրիվ։